Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, 65% Երբ ա զոհվել։ Համայնքից եմ, 44 օրյա պատերազմի եղել են մասնակից երկու տղաներս։ Մեկը վիրավորված Թորգոմը, եղբոր ձեռքերում։ Հիմա երկու տղաներս պայմանագրային են գնացել։ Ճիշտ է, պետությունը ազատել է, բայց իրանք բիլետները Այսինքն ձեզ որդիներից մեկը զոհվել է։ Մեկը զոհվել է Թորգոմը, 17 տարեկան։ Պարոն Փաշինյան, շատ շնորհակալ ենք խաղաղության համար, որ հիմա իմ երկու տղաներս դիրքերում են, իրանք չեն կարող մոռանալ, որ եղբայրը զոհվել է, մի տղաս վիրավոր է, երկուսը գնացել են պայմանագիր։ Խնդրում եմ ձեզ։ Գնացել են պայմանագրային։ Այո, գնացել են կամավոր, պետությունը ազատել է, բիլետները տվել է, իրանք հիմա ներկա պահին ծառայության մեջ են։ Մի տղաս 20 տարեկան է, մյուսը 23։ Պաշտպան հայրենաց օր։ Այո, շատ լավ։ Պայմանագրային։ Շատ լավ։ Մենք ձեզ շնորհակալ ենք խաղաղության համար։ Խնդրում ենք, չթողեք մեր Հայաստանը։ Գոնե այս Ժողովուրդ ջան, դուք եք որոշում, ես ինչ եմ որոշում։ Երջանիկ են ծնողները, որ ռեստորաններով ճամփում են, ռեստորաններով դիմավորում են, լացելով չեն ճամփում, դիմավորում։ Մենք պատրաստ ենք մեր ընտանիքով Շատ կարևոր են ձեզ, ձեր խոսքերը շատ կարևոր են։ Շատ շնորհակալ Եվ ձեր որդիներին շնորհակալ եմ, որ գնացել են այդ պատմությունից հետո առավել ևս շնորհակալ ենք։ Պարոն վարչապետ, պարոն վարչապետ, մի հատ էլ ինձ Մի րոպե։